Թուրքիայի նախագահ Էրդողանը ԱՄՆ-ին ներկայացրել է Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլի օթանավակայանի անվտանգության ապահովումը ստանձնելու համար Թուրքիայի պահանջները։ Ըստ Էրդողանի, իրենք բանակցությունների ընթացքում ներկայացրել են հետևյալ պահանջները. առաջին՝ դիվանագիտական հարթությունում այս հարցում ԱՄՆ-ն պետք է կանգնի Թուրքիայի կողքին։ երկրորդ՝ ԱՄՆ-ն իր լոգիստիկ հնարավորությունները պիտի մոբիլիզացնի Թուրքիայի համար։ Տեղում ունեցած ողջ լոգիստիկ կարողությունը պիտի փոխանցի թուրքական կողմին։ երրորդ՝ ֆինանսական և կառավարման ոլորտներում, որտեղ կարող են խնդիրներ լինել, ԱՄՆ-ն պիտի Թուրքիային անհրաժեշտ օգնություն տրամադրի։ Թուրքիայի նախագահը նշել է, որ այս պայմանների ապահովման դեպքում միայն հակված են ստանձնել Քաբուլի օթանավակայանի անվտանգության ապահովումը։ Քաղաքագետ Գագիկ Քերյանն առադարձել է Նախիջևանի հետ սահմանին տիրող իրավիճակին, մասնավորապես պատասխանելով հարցին, եթե Ռուսաստանը այժմ ևս հրաժարվի օգնել Հայաստանին, ինչ գործողությունների կարող ենք դիմել։ Անկեղծ ասած, Ռուսաստանը չի կարող չաջակցել, որովհետև հանդիսանում են նոյեմբերի 9-ի եռակողմ ստորագրված համաձայնագրի երաշխավոր կողմը և ստանձնել է խաղաղապահ գործառույթ այս կոնֆլիկտում։ Խնդիրն այն է, որ ինձ համար ամբողջությամբ պարշ է այս սրացման իրական պատճառը։ Սկզբից տպավորություն ստեղծվեց, որ ադրբեջանցիները պարզապես շինարարական աշխատանքներ են ուզում իրականացնել, իսկ հայկական կողմն ինչ-որ անհամաձայնություններ ունի դրա հետ կապված։ Հետագայում ոչ մի բացատրություն չտրվեց, թե Ադրբեջանի պահանջն այդտեղ կոնկրետ ինչն է։ Եթե նա սահմանագծման նպատակով է իրականացնում շինարարական աշխատանքներ, որի հետ հայկական կողմը համաձայն չէ, պետք է պարզապես վերջնականորեն ձեռնամուխ լինել սահմանագծման ու սահմանազատման աշխատանքներին։ Եթե դա չարվի, մենք ամեն ամիս, ամեն շաբաթ նման սրացումներ ենք ունենալու։ Տեղեկատվությունը գրեթե բացակայում է, պարզապես միակողմանի և չբացատրված մեկնաբանություններ կան։ Ինձ թվում է, որ այս խառնաշփոթը ստեղծված է միայն մի նպատակով, որպեսզի կողմերին ստիպեն արագ կերպով գնալ սահմանագծման ու սահմանազատման աշխատանքներին։ Կարծում եք, կա իրավիճակի շահագրգիռ երրորդ կողմ։ Հստակ կարող եմ ասել, որ կա թուրքական ձեռագիր, որովհետև բավականին երկար ժամանակ է Ադրբեջանն իր արտաքին քաղաքական բոլոր ձեռնարկումները կատարում է հիմնականում Անկարայից եկած դեղատոմսերով։ Տեսնելով, որ գործը տեղից չի գնում ու կա անհամաձայնություն, հետևաբար Անկարայից ասել են. «Սահմաններին կրակեք, խեղճացրեք, թող զոհեր լինեն, որպեսզի նրանք գնան այդ գործընթացին»։ Ռուսական կողմը բազմից է շեշտել է, որ անպայման պետք է սահմանագծում արվի, որպեսզի դադարեն սահմանային ընդհարումները։ Բացառված չէ, որ ռուսական կողմն էլ ինչ-որ տեղ դժգոհ է, որ այդ գործընթացը հունի մեջ չի ընկել, բայց ես չեմ կարծում, թե ռուսական կողմի թելադրանքով են ադրբեջանցիները սահմանին կրակում։ Առանց Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման մենք կարող ենք գնալ սահմանագծման։ Եթե այդպես մտածենք, ուրեմն չենք կարող։ Եթե չենք կարող, ուրեմն պետք է պատրաստ լինենք պատերազմի ադրբեջանա-հայկական ողջ ճակատում։ Պատերազմում պարտված ռազմական, տեխնիկական, ֆինանսական կորուստներ ունեցած երկրի համար դա կլինի ինքնակործանում։ Սա Ղարաբաղի հետ կարող ենք կապել միայն մի միջոցով։ Մենք գնում ենք սահմանագծման, բայց պետք է շարունակենք Մինսկի խմբի շրջանակներում պայքարել, որ Ադրբեջանը ճանաչի Արցախահայության ինքնորոշման իրավունքը։ Եթե Մոսկվան հերթական անգամ արձագանքի, որ սա սահմանային միջադեպ է, և իրենք աջակցեն միայն իրական պատերազմական գործողությունների դեպքում, Հայաստանը կարող է դիմել ՄԱԿ անվտանգության խորհուրդ։ Կարող է դիմել, բայց դա կլինի ի վնաս Հայաստանի, որովհետև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 44 օր ընթացող արյունահեղության ժամանակ մնաց ընդհանրապես անհաղորդ։ Եթե պատերազմի դադարեցման հարցը չի քննարկվել, սահմանազատման հարցը տանել ՄԱԿ անվտանգության խորհուրդ ծիծաղելի կլինի։ Գասեն, դուք չեք ուզում ճանաչված սահման ունենալ։ Այստեղ միակ ելքն այն է, որ մենք արագ կերպով շատ ինտենսիվ բանակցությունների գնանք Ադրբեջանի հետ։ Մենք պետք է պարզապես խնդրենք Մինսկի խմբի համանախագահ երկրներին միջնորդությամբ քարտեզագրման խմբերի միջոցով սահմանազատում իրականացնենք։ Հեռու գնալ պետք չէ, անձամբ Ռուսաստանի նախագահը մի քանի անգամ ասել է, որ մենք պատրաստ ենք և ֆինանսական, և տեխնիկական, և զինվորական ուժով օժանդակենք, որ սահմանագծում իրականացվի։ Իսրայելցի հրապարակախոս և հասարակական գործիչ Ավիգդոր Էսկինը, որը բազմիցս եղել է թե Երևանում, թե Բաքվում ու թե Արցախում, կարծում է, որ հարաբերությունների խաղաղ ու երկարաժամկետ կարգավորումը պետք է ոչ միայն Հայաստանին, այլև Ադրբեջանին։ Ըստ Էսկինի, Ադրբեջանի այսօրվա կարգավիճակը աշխարհում զգալի չափով կախված է Հայաստանի հետ խաղաղ համաձայնագիր կնքելու իր պատրաստակամությունից։ Այս համատեքստում իսրայելցի հրապարակախոսը կոչ արեց Ադրբեջանի նախագահ Ալիևին հրաժարվել Հայաստանի
Թեհրանի հանդեպ ռազմատենչ հռետորաբանությունից, ընդգծելով, որ այն խանգարում է բանակցություններին։ Ալիևը շատ լավ հասկանում է, որ Ադրբեջանի կարգավիճակը աշխարհում այսօր զգալիորեն կախված է Հայաստանի հետ երկարաժամկետ խաղաղ համաձայնագրի գնալու իր պատրաստակամությունից։ Թուրքիայի հետ ավելորդ մոտիկությունը և Ադրբեջանի ներքին իրադրությունը լուրջ քննադատության են ենթարկվում ամբողջ աշխարհում։ Դա ոչ միայն այն ուժերն են, որոնք հակամարտության մեջ են Ադրբեջանի հետ։ Առաջին հերթին խոսքը սորոսական կազմակերպությունների մասին է, որոնց հետ Ալիևը արդեն մի քանի տարի է պատերազմի մեջ է, այլև Միացյալ Նահանգների վարչակազմն է և Եվրամիությունը, որը քննադատաբար է վերաբերվում Ադրբեջանին։ Ուստի լավ կլիներ ձեր հարևանները հասկանային, որ խաղաղ երկարաժամկետ կարգավորման հարցում Հայաստանին ընդառաջ կատարվող քայլերը պետք են ոչ միայն Հայաստանին, այլև Ադրբեջանին, ասաց իսրայելցի հրապարակախոսը, հավելելով, որ խաղաղ կարգավորումը ձեռնտու է բոլորին, թե տնտեսական, թե այլ առումներով։ Էսկինի խոսքով Ալիևի հայտարարությունները Զանգեզուրի, Սևանի, Երևանի մասին երկդիմի են, ուղված լինելով նաև ներքին լսարանին ու հատկապես բնակչության այն հատվածին, որոնք արյան ծառավ են և կարծում են, թե խնդիրները կարելի է լուծել ռազմական ճանապարհով։ Քաղաքագետը շեշտեց, որ նման հռետորաբանությամբ հանդես գալը սխալ քայլ է։ Եթե դա քաղաքականություն է, ապա դա սխալ քաղաքականություն է, որը կյանքի կոչվելու հնարավորություն չունի։ Եթե դա հռետորաբանություն է, ապա արժե հրաժարվել դրանից, քանի որ այն նոր վիճաբանություն է հրահրում, Հայաստանում առաջացնելով բնական մտավախություններ։ Ինչ է նշանակում Ադրբեջանը վերադառնում է Երևան։ Այսինքն դա նշանակում է, որ նրանք հանցափորձ են անում հայկական պետության անկախության նկատմամբ։ Նման բան չի լինի, բայց այդ հռետորաբանությունը ամեն դեպքում խանգարում է բանակցություններին, նշեց Էսկինը։ Իսրայելցի վելուցաբանը նաև նկատեց, որ ի հեճուկը շատերի կանխատեսումների ներքաղաքական կյանքը Հայաստանում հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո ավելի կայուն է դարձել։ Դեռ մեկ ամիս առաջ թվում էր, թե այս երկիրը կարող է խրվել ներքին բնույթի կոնֆլիկտի մեջ։ Դիմակայության աստիճանը, կրքերի շիկացումը Հայաստանում պատերազմից հետո հասել էին բռնության և բախումների եզրին։ Բարեբախտաբար դա տեղի չունեցավ, Հայաստանը թևակոխեց խաղաղ գոյության փուլ, և Ադրբեջանում էլ պետք է հասկանան, որ թեև Հայաստանը շատ ծանր իրադարձություններ է վերապրել, բայց երկրի ներսում նա մնացել է կայուն և պատրաստ է քաղաքական լուրջ քայլերի։ Ադրբեջանի իշխանությունների գերպանների քաղաքագետները, պատմաբաններն ու փորձագետները զոր ու գիշեր լծված են մեր պատմության խեղաթուրությամբ։ Այստեղ բնավ էական չէ այդ մարդկանց ազգային պատկանելիությունը, քանի որ փողի համար սեփական խիղճն ու մասնագետի պատիվը վաճառածները դուրս են որևէ ազգությունից։ Նրանց կողմից քննվող և ներկայացվող պատմական տվյալների հիման վրա կատարված պնդումներն ու եզրակացությունները գերազանցապես խեղաթուրված են և մտածածին։ Օրինակ, պատմաբան և ռազմական փորձագետ ներկայացող Օլեգ Կուզնեցովը, որն աչքի ընկնում ընդգծված հակահայկական հոդվածներով, վերջին շրջանում լծված է հայկական 89-րդ Թամանյան կարմրադրոշ Կուտուզովի 2-րդ աստիճանի շքանշանակիր հրաձգային դիվիզիայի հերոսական պատմության խեղաթուրման գործին։ Սակայն պատմության կեղծարարներին ծանր աշխատանք է սպասվում, քանի որ ճշմարտությունը թաքցնելու համար նրանք ստիպված պետք է խեղաթուրեն նաև Ֆրանսիայի, ԱՄՆ-ի և բոլոր այն երկրների պատմության այս շրջանը, որտեղ արձանագրված է հայերի հերոսական անցյալը։